Ինչպես հայտարարել ենք, դաշտակցությունը ձեր կողքին է, ձեր հետ է։ Այն ժողովուրդը, որ փետրվարի 18-ին ապացուցեց, անհնար է իրեն կոտրել, անհնար է իր մեջ մտցնել արդարության, ազատության ձգտումը սպանող որևիցին։ Այն ժողովրդի, որ պատրաստ է իր ընտանիքի, իր երկրի վաղվաղորվա համար պայքարել, որ այլևս չի հանդուրժում իր երկրում առկա քաղաքական, սոցիալական, տնտեսական, բարոյական այս խեղտող մթնոլորտը, այն ժողովրդի, որ ընդվզեց իշխանության վերևից ներքև ինքնագող պահվածքի դեմ, թե իրենց դեմ խաղ չկա, թե իրենք հասարակության բացարձակ մեծ մասի վստահությունը և աջակցությունն ունեն։ Ձեր պատասխանը միանշանակ և հստակ էր, այս վիճակը անընդունելի է այլևս։Չկայացած քաղաքական ինստիտուտներով, կոռումպացված կուսակցություններով, որոնք իշխանության են գալիս նպատակ ունենալով իշխանության միջոցով հարստանալ, որոնք իշխանությունը օգտագործում են սեփական, ուրեմն կլանի հարստացման, սեփական բիզնեսի հարստացման համար, սեփական ընտանիքի հարստացման համար, ահա այդպիսի կուսակցություններով, ներքին ուրեմն ճգնաժամ ապրող կուսակցություններով, բրեժնևյան դոկտրիններով առաջնորդվող կուսակցություններով, ուղղակիորեն անընդունելի այսօր խոսել համակարգի կառավարման համակարգի փոփոխության մասին։ Սոցիալ-դեմոկրատ հնչական կուսակցության հիմնադիր կարծիքով, հիմնավոր կարծիքով դեպի անդունդը կարավիժող հայոց պետականության բրկության միակ միջոցը, եթե կուզեք համադարմանը, այսօր կանգնած ենք մի ուրիշ մարտահրավերի առջև, սահմանադրական իբր թե բարեփոխումներ։ Իա, գիտո՞ւմ։ Առաջին պետք է լինի հրավայական մեր բոլորի համար կարգիք չէ, որ այսօր ժողովրդի պահանջը մեկն է, օրաց իշխանապահություն։ Եվ կարծում եմ այստեղ երկու կարծիք լինել չի կարող, որովհետև այս իշխանությունը սպառել է իր վստահության ցանկացած ռեսուրս, այլևս այս իշխանությունը ունի զրոյական վստահություն և մտածել, որ կարող է նման իշխանությունը, որը բոլորներին տապալել է իր ցանկացած նախաձեռնություն, թե ներքին, թե արտաքին, ունի որևէ բարեփոխում, որևէ դրական քայլ անելու ռեսուրս, առնվազն կարծում եմ մենք պիտի միամիտ լինենք նման հավատ ունենալու համար, տվեք որևէ ոլորտի անում, որտեղ չկա ձախողում, լինի թե արտաքին և թե ներքին քաղաքական ոլորտում, բացարձակ ձախողում է ամենը։ Սահմանադրության մասին, սահմանադրությունը, ասում եմ, սահմանադրություն փոխելով կարող ենք ատկատ ավագողներին կաշառակերների արցրուցել։ Դեմագոգիա սուտ է, իշխանությունը, որը կեղծել է իշխանությունը, հեռու չգնանք 13 թվականի փետրվարի 18-ին, այդ իշխանությունը բարոյական իրավունք չունի որևէ հաստատող դնել շրջանառության մեջ, պատճառաբանելով, որ սրանով ուզում ենք պետության մեջ հարստություն։ Խնդիրը ասվել է, չեմ արանում, ընդամենը ուզում են վերարտադրվել։ Իշխանական երյակը հենց սահմանադրական փոփոխությունների հայացակարգին դեմ լինելու շուրջ էլ միավորվել էր։ Իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հենց առաջինը մասնակցեց Սերժ Սարգսյանի հետ քննարկումներին, ինչպես է գնահատում նրանց այս քայլը։ Իմ մոտեցումը կարող է մեկ այլը լինի, բայց ես նաև հասկանում եմ, ինչու են նաև գնացել այդ քայլին, նոր իրավիճակ է Հայաստանում և քաղաքական ուժերը գոյատևման խնդիր ունեն, նաև ինչու ոչ, 17 թիվն է, արդեն սարերի ետևում չէ և ամեն մեկը իր քաղաքական դերակատարությունը և նաև ազգային ժողովում իր ներկայությունը ապահովելու խնդիր ունի։ Կարող փաստել, որ այն մարդիկ, այն քաղաքական ուժերը, ովքեր կողմ կլինեն կամ հիմա էլ կողմ են սահմանադրական փոփոխություններին, կնպաստեն Սերժ Սարգսյանի վերարտադրությանը։ Իրանք կնպաստեն իշխանական այս մոդելի, իշխանության այս մոդելի խաղի կանոններով առաջնորդվող այս իշխանության վերարտադրությանը։ Այստեղ երկու կարծիք լինել չի կարող։
Մենք բոլորս էլ հասկանում ենք, որ այստեղ անազնիվ մի ինչ-որ խաղ կա, որի ենթատեքստերը բոլորիս համար էլ հասկանալի են։ Ուստի ես ասում եմ, որ բոլորիս համար էլ հասկանալի է իրական դրդապատճառները այս չակերտավոր բարեփոխումների և ուղղակիորեն պիտի անել հնարավորը թույլ չտալու, որպիսի իշխող կուսակցությունը փորձի հնարավոր իրեն հասու բոլոր մեթոդներով վերարտադրվի։ Որ ինչքան Սերսարքսյանի կողմից խոսում է ապահով Հայաստանի մասին, այնքան անապահով է դառնում ժողովուրդը։ Որքան ասում է առաջ Հայաստան, այնքան արագ գահավիժում է ներքև։ Այստեղից հետևություն Սերսարքսյանի բոլոր նախընտրական խոսքումները երբեք կյանքի չեն կոչվում, հաջորդ հետևությունը նույնիսկ կարևոր է։ Գործող իշխանությունը ունակ չէ երկրում որևէ բարեփոխում իրականացնելու։ Եվ հավանաբար երբեք նման նպատակ չեն հետապնդել։ Ձեր ժողովուրդ, այսօր այս իշխանությունը ձախողելով բոլոր ծրագրերը և հասցնելով ծայրահեղ ազգապության ժողովրդին, հիմա էլ ուզում է սահմանադրություն փոխի ու վերարտադրվի ևս մի 20 տարի, որպեսզի Հայաստանում մնա 500-600 հազար մարդ 5-6 տարի հետո։ Համակարգում ընտրակեղծարարության այս կլասիկ դասական ինստիտուտների արկայության պայմաններում խոսել կառավարման համակարգի փոփոխության մասին, երբ որ դու գիտես, որ համակարգի փոփոխությունը բերելու է նույն ամենաայլանդակ մեթոդներով վերարտադրության, ուղղակիորեն անթույլատրելի։ Չեմ կարծում, որ կլինի շատ թե քիչ, մի քիչ մտավոր կարողություն ունեցող մարդ, որ ավարտա սահմանադրական փոփոխությունների նպատակը պետության մեջ վիճակ փոխելն է։ Պրոֆեսիոնալ երես պաշտություն է դա։ Չեմ կարծում եւ ընդհանրապես չեմ անադառնալու սահմանադրության հարցին։ Հասկանալի է ուր է գնում իշխանությունը, հասկանալի է վերարտադրման համար ինչ է անում։ Գալու է պատասխան տալու իրենց ժամանակը, եւ պատասխան են տալու բոլորը, սիրելի ժողովուրդ, պատասխան են տալու են փոքրիկ քաղաքապետիկները, ովքեր մի քանի քաղաքներում մենք եղանք, այնտեղի քաղաքապետիկներից մեկը, ասում եմ քաղաքապետիկ, որովհետև միայն փոքր մարդը կարող է իր համակարգացիներին ասել, գնացիք հանրահավաքի, հայտնվելու եք աղբարկում, այո, մեր եղած օրեր առաջ մեր եղած քաղաքներից մեկում մարդկանց այդպես էին աղաբեկել ու վախեցրել, գիտեք, աղբամանը իրենց համար սովոր միջավայր է, որովհետև ամեն օր իրենց տերերը նման քաղաքապետիկներին ու տարբեր պաշտոնյաների օրը 10 անգամ գցում են աղբամանը տրորում թեքուն վրա, հետո աղբամանի ցանում առանց վրայի փոշին թափ տալու տանում դնում են պաշտոնի, եւ այդպես աղբամաններից հանվում են կրիմինալներ, ռեցիդիվիստներ, եւ տանում են դրվում են պաշտոնների, որովհետեւ իրենք ահա այդպիսի ապահով Հայաստան են պատկերացնում իրենց համար միայն, որովհետև միայն կրիմինալի վրա հիմնված Հայաստանում այս իշխանությունը կարող է իրեն ապահով զգալ։ Դրա համար տեսեք վերջի նշանակումները, տեսեք թե ինչ կրիմինալ նշանակումներ արվեցին, որովհետև կրիմինալը կարող է միայն պահել ահա այս իշխանությունը, իշխանություն, որը սպառել է իր բոլոր ռեսուրսները, եւ իշխանություն, որը պիտի հեռանա։ Տիկին Սարգսյան, այս պահի դրության դուք սահմանադրական փոփոխությունների շուրջ համագործակցության եզր տեսնում եք Սերսարքսյանի հետ։ Ի նկատի ունեմ, եթե նա առաջարկի հանդիպում, դուք ծրագրային ինչ որ բան ունեք նրան ներկայացնելու, թե ձեր դիրքորոշումը շատ արմատական է եւ վերջնական, որ պետք չեն սահմանադրական փոփոխություններ, որ դրանք նպաստում են միայն իշխանության վերարտադրությանը։ Այո, ես գտնում եմ, որ դա արվում է մեկ կոնկրետ նպատակով։ Գիտեմ, որ այդ սահմանադրական փոփոխությունները ոչինչ չի փոխելու մեր ժողովրդի կյանքում։ Ես խորհուրդ կտայի հանրապետական մեր գործընկերներին, կոնյուկտուրայից ելնելով, երբ որ իրենց մեկ, այսպես ասենք, կենտրոնից հրահանգ է տալիս, հիմա էլ այս պիտի պաշտպանենք, մի քիչ հետահայաց նայել եւ հիշել իրենց նախկին հայտարարությունները, որովհետեւ մենք իհարկե հասկանում ենք ինչ է նշանակում իշխանության կուսակցություն, եւ շատ լավ հասկանում ենք, թե այդտեղ
կանոնա, ինչպես են կանոնակարգվում հարաբերությունները, ինչպիսի խաղի կանոններ կան, երբ որ վաղ օրինակ ասենք հայտարարվի, որ շատ ճիշտ է բուրգի կանգնած գործիչը հայտարարի, որ մենք պիտի սա Հայաստանի համար ընդունելի տարբերակը միապետությունն է, վստահ եղեք, որ այդ նույն մարդիկ նույնպիսի եռանդով, նույնպիսի ջանասիրությամբ կպաշտպանեն միապետության իդեա, միապետության գաղափարը։ Ուրեմն ով է մեղավոր էս ամեն ինչում, ձեր քաղաքապետը, որը այսօր համերգ է կազմակերպել, մարզպետը, կառավարությունը, բոլորն են մեղավոր, բոլորը, ովքեր ունեն պատասխանատվություն այս երկրի համար, ովքեր իրենց կոչում են մեծամասնություն և հանդես են գալիս մեծամասնության անունից, իրենք պարզ հասկացնել են տալիս, որ ինչ օրենք իրենք ընդունում են, դա այդպես էլ պետք է լինի, անկախ նրանից բողոքումը 1000 հոգի, 2000 հոգի, թե 20000 հոգի։ Սա արդեն լեկտիություն է և սրա դեմը պետք է առնել։ Իա, իրո՞ւ։ Ինչ է այս ամենը, ինչ որ տեղի է ունենում երկրում և հիմա, անազնիչ է բոլոր այն քաղաքական ուժերը, ովքեր պաշտպանում են ցեղասպանական բողոքություններ կոչված բրեֆը, մենք բոլորս հասկանում ենք, որ մեր երկրի այսօրվա վիճակի պատասխանատուն և մեղավորը հաստատ ցեղասպանությունը չէ։ Եթե Հայաստանի իշխանությունը հարգե գործող իսկ ցեղասպանությունը, ապա վստահաբար մենք այսօր բոլորովին այլ Հայաստանում կապրեինք և այն քաղաքական ուժերը, ովքեր ասում են, որ մեր պրոբլեմները թաղված են ցեղասպանության մեջ, նրանց զբաղված են բացահայտ դեմագոգիայով, որովհետև նրանց նպատակը մեկն է, ցեղասպանական փոփոխություններ անունը կրող ավանցուրա հետակ ևս 10 տարի երկարաձգել իրենց իշխանությունը։ Հանրապետական կուսակցության իդեոլոգները մեզ մեղադրում էին, որ մենք փորձում ենք կեղծ իդեաներով հանրության ուշադրությունը շեղել իրական պրոբլեմներից։ Նրանցից մեկը, որ այսօր նույն սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովում գյուղից գյուղ ընկած մարզպետարանի գյուղապետարանների հոգնած քնած աշխատակիցներին փորձում է համոզել, որ խորհրդարանական կառավարման մոդելը լավագույնն է, տարի ու կես առաջ ասում էր, ժողովուրդ չգնաք դրան, որտև այդ ճանապարհով ֆաշիզմը եկավ իշխանության, այդ ճանապարհով Հիտլերը եկավ իշխանության, հիմա այդ ո՞ր Հիտլերի համար եք դուք ճանապարհ հարթում, բոլորիս համար էլ պարզ է։ Օր առաջ պետք է ազատել այս իշխանություններից։ Այո, այո, այո։ Եվ որով է պատճառ, որով է դեմագոգիա չի կարող հակառակը ապացուցել, կեղծիքով ընտրված իշխանությունը չի կարող որով է լավ բան անել մեզ համար։ Հիմա ասեք սիրելի ժողովուրդ, կարելի է այս իշխանությանը հավատալ, կարելի է մտածել, որ նման իշխանությունը կարող է այս ժողովրդի համար ինչ-որ դրական քայլ անել։ Այո, ճիշտ ասվեց, սահմանադրությունը ոտնահարող, սահմանադրության վրա թքած իշխանությունը բարոյական որևէ իրավունք չունի մտածելու սահմանադրական փոփոխությունների մասին։ Արդյոք մեր երկրի պրոբլեմը այս իրենց ասելով անկատար սահմանադրությունն է, ոչ, մեր երկրի պրոբլեմը այս անկատար իշխանությունն է, որը մտածում է մեկ բանի մասին, սահմանադրական փոփոխություններով ևս 10 տարի շարունակել իր ազգագործան քաղաքականությունը։ Իա, իրո՞։ Ինչ վերաբերում է պետության կառավարման ձևին, ապա այս հարցում իմ մոտեցումը հայտնի է, և ես առիթ եմ ունեցել այդ կապակցությամբ արտահայտվել, որ մեր երկրի համար գոնե թե զարգացման ներկափուլում գործող կառավարման մոդելն առավել ընդունելին է, համենայն դեպս ես այդպես եմ կարծում։ Ia, you know?